Ողջույն, ես Սպիտակա Ձյունիկն եմ։ Իմ պատմությունը հավանաբար լսած կլինեք։ Մեկ տարի առաջ ես բաժանվեցի իմ արքայազնից։ Նա ինձ դավաճանել էր յոթ թզուկների հետ։ Հասկանում եք, մեկը չէ, յոթի հետ։ Իսկ հիմա փորձում եմ ինքս ինձ ավելի գնահատել և սիրել, քան առաջ էր։ Էս վերջերս հրավիրված էինք Մոխրոտիկի կարմիր խնձորին։ Այնտեղ ծանոթացա Ֆիոնայի հետ։ Ֆիոնան էնքան լավ մարդ ա, ջիգյարով միշտ սփորտ ա անում։ Ինքը ինձ խորհուրդ տվեց, որ ինձ մի քիչ տիրություն անեմ ու գնամ կոսմետոլոգի մոտ։ Էս շորս գեղեցկուհին ա տվել մի օրով պրակատ։ Փոխվեցի, որ արագ ուղևորվեմ։ Ճանապարհին հանդիպում եմ տատիկի։ Նա ինձ խնձոր հյուրասիրեց։ Բայց հո հիմար չեմ նույն սխալը երկրորդ անգամ կրկնեմ։ Ռադեղար։ Վերջապես հասա կոսմետոլոգիս Իոնայի մոտ։ Վայ, մի հատ հրաշք անձնավորություն ու մասնագետ։ Էնքան լավ ա իրա մոտ, որ ինձ տանն եմ զգում։ Ասում, խոսում, խնդում, այ։ Անցանք պրոցեդուրային։ Վաղուց էս դիրքով չէի պառկել, մոտս լրիվ նոստալգիա էր։ Մենք արեցինք բոտոլինոթերապիա, բիոռևիտալիզացիա, դեմքի ուրվագծային պլաստիկա, լիպոլիտիկներ, շրթունքների ծավալի մեծացում։ Այնքան ուրախ և գեղեցիկ էի ինձ զգում։ Ասա ինձ, ասա, հայելի, ով է չքնաղ ավելի։